Դոնեցկի Կիրովսկի շրջանի տներից մեկից հանում են զոհված բնակչի մարմինը։ Ուկրաինացիների հրետակոծությունից է մահացել կինը, նրա հարևաններից մի քանիսը ծանր վիրավորվել են։ Կնոջ տին դուրս բերելուց հետո նրա հարևանուհին Ելենա Ռապլի նկարահանող խմբին ցույց է տվել տիկնոջ բնակարանը։ Հրթիռի հարվածներից հետո տունը արյան ու փոշու մեջ կորած է։ Ելենան դեռ ուշքի չի գալիս կատարվածից։ Առաջին հարվածն այնտեղ եղավ, ամեն ինչ քանդվեց, մենք պարզապես չհասցրինք հեռանալ։ Հաջորդ հարվածը 9 հարկանի շենքի վրա էր, հետո այստեղ։ Հենց մտանք բնակարան, բառացիորեն 7 րոպե անց հարվածեցին։ Մակը հայտնել է, որ պատերազմի ընթացքում ուկրաինական տարածքներում արդեն զոհվել է 10,000 խաղաղ բնակիչ։ Գիշերը ծանր է եղել Օդեսայի համար։ Ուկրաինացիների վերահսկողության տակ գտնվող կուրորտային քաղաքը պատերազմից քարուքանդ էր եղել ու նորից վերականգնվել։ Այստեղ անգամ հաստրել էին մոռանալ արկերի, պայթող ռումբերի ձայները։ Անցած գիշեր ռուսները օթային, ցամաքային ու ծովային թևավոր հրթիռներ են արձակել քաղաքի ուղությամբ, իրանական շահիդ տեսակի անօթաչուներ կիրառել։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է ուկրաինական հոպը խոցում հրթիռները։ Գիշերային հարվածների արդյունքում վնասվել են հացահատկի ու նավթի տերմինալները, բեռնման համար նախատեսված սարքավորումները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նախորդին հայտարարել էր, որ հարվածները հասցնելու այն օբյեկտներին, որտեղից Ռուսաստանի դեմ ահաբեկչական հարձակումներ են նախապատրաստվում։ Ըստ էության, ռուսները դեռ վրեժ են լուծում ուկրաինացիներից 2 օր առաջ Ղրիմի կամրջի վրա տեղի ունեցած պայթյունի համար։ Ղրիմում նոր պայթյուն է եղել։ Կիրովսկի շրջանի զինապահեստին օդից հարվածել են ուկրաինացիները։ Հրդեհի պատճառով արգելափակվել է Տավրիդա մայրուղու մի հատվածը։ Հարևանությամբ գտնվող բնակավայրերի մոտ 2000 բնակիչ հնարավոր է տարհանվի։ Կիևը խոստովանել է, որ իր զինուժն է հարձակումը կազմակերպել։ Ուկրաինայի հետախուզության վարչության պետ Կիրիլ Բուդանովը պնդել է, որ ռուսները հսկայական զինտեխնիկա ու զինվոր են կորցրել, բայց թաքցնում են կորուստների իրական թիվը։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։